միջավայր է, որի վրա աճում է տվյալ մեր մանրին։ Գիտաշխատողները մանրեներն ուսումնասիրել են, որոշներն առանձնացրել, փորձարկել ու գյուղատնտեսության համար մի նոր էկոլոգիապես անվտանգ կենսաբանական լուծույթ են ստեղծել, դրանով ֆերմերները կարող են պայքարել վնասակար միջատների դեմ։ Պատրաստուկը ստացվում է բացիլուսյուրինգենզիս շտամից, դա մանր է, որը աճի ընթացքում առաջացնում է սպորներ և սպորները պարունակում են բյուրեղներ, որոնք որ երբ որ միջատը ուտում է, նա բերում է միջատի սպանդին, սատկում են միջատները։ Ստացված լուծույթը նախ լաբորատորիա հասած միջատների վրա են փորձարկել, հետո արդեն բույսերի տերևներին են ցողել։ Արդյունքը գոհացրել է, որոշ մշակաբույսերի դեպքում գործընթացը միջև բերքահավաք 3 անգամ պետք է կրկնել։ Ինչ ենք նախ մի քանի ցողում անցկացնում, որովհետև միջատները ունեն մի քանի սերնդափոխություն։ Խաղողի թշնամին համարվող ողկուզակիրը սեզոնին 6 սերնդափոխություն է ունենում։ Դրա համար կան լույծույթը կիրառելու հստակ ժամկետներ։ Ստացման տեխնոլոգիան էլ անթափոն է ու բացարձակ անվնաս շրջակա միջավայրի համար։ Անվնաս է կարևոր միջատների, մեղուների և մյուսների համար, բոլորովին նա վնաս չի հասցնում։ Այդ միջատստացման պատրաստուկը անվնաս է կենդանիների համար, անվնաս է մարդու համար։ Եվ մենք կարող ենք դրանից ստանալ էկոլոգիապես մաքուր սնունդ։ Նույն մանրեից այստեղ նաև մեկ այլ լուծույթ են ստացել, որը փորձարկել են ավելի քան 70 բանջարաբոստանային կուլտուրաների, հացահատիկի, գեղազարդ բույսերի, դեղաբույսերի վրա ու հասկացել, այն ակնհայտորեն խթանում է բույսերի աճը։ Այս երկու նկարում մանրային մելանինն է ավելացված տարբեր կոնցենտրացիաներով։ Այս դեպքում արդեն ոչ թե բույսերը ցողում են, այլ սերմերը տնկելուց առաջ մի քանի ժամ թողնում լուծույթում։ Գիտությունների ազգային ակադեմիայի Հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնում այս արդյունքը ստացել են գիտության կոմիտեի ֆինանսավորմամբ ու մասնավորի համաֆինանսավորմամբ։ Ծրագիրը համաֆինանսավորել է Վիպեկո ընկերությունը, մանրեները հենց այստեղ։ Տարածաշրջանում բարձր տեխնոլոգիաներով հագեցած մանրեաբանական այս արտադրամասում է աճեցվում ու միջատասպան լուծույթը վերջնական կիրառության փուլ հասցվում։ Փորձում ենք այնպես անենք, որ դա ունիվերսալ դառնա և բաց գրունտի համար և փակ գրունտի համար։ Լուծույթի պահպանման ժամկետը 1 շաբաթ է, արդյունավետությունը պահպանելու համար այս լաբորատորիայում զանգվածը ջրազրկում են չորացնում։ Ունենք այդպիսի մի սուբստանցիա, որ կարող ենք և հեղուկի մեջ իրեն արդեն սարքել պատրաստի ապրանք և հեռու տեղ ուղարկելու համար իրեն չորացնենք, որ տրանսպորտային ծախսերը քիչ լինի։ Առաջիկային Վայոց ձորի խաղողի այգիներում փորձարկումների վերջին փուլն է։ Եթե այս անգամ էլ արդյունքը դրական լինի, պատրաստվում են տեղական միջատասպանը շուկա դուրս բերել։ Քրիստինե Ոսկանյան, Հայկ Շասլանյան, Արտակ Գևորգյան, Արման Թովմասյան, Լուրեր։